Բարի երեկո սիրելի հերոստատիտողներ, չնայած ում համար բարի, ում համար այդքան էլ ոչ։ Երևի թե բոլորդ հասկացաք, որ եթերում արի պայմանավորվենք հերոստանախագիծն է։ Եթե դուք ձեր մտերիմների շրջանում ունեք մարդ, ով առանձնանում է իր երկաթյա ներվերով, ապա դուք կարող եք լինել մեր ծրագրի մասնակիցը և պայքարել Techno Life խանութի կողմից տրվող 50,000 դրամանոց նվեր քարտին։ Դե ինչ, չչարաշահեմ ձեր համբերությունը և ներկայացնեմ մեր առաջին մասնակցին։ Ողջույն, Լիկա։ Բարև ձեզ։ Ինչպես ես։ Շնորհակալություն, դուք։ Նորմալ։ Եթե դուք այստեղ եք, ես արդեն լավ եմ, որովհետև հասկանում եմ, որ մարդկանց մոտ հետաքրքրություն է առաջացել այս ծրագրի շուրջ։ Կարող եք ինձ ասել, ո՞նց դուք հայտնվեցիք այստեղ։ Գրեցիք նամակ մեր էլեկտրոնային էջին, թե զանգարեցիք։ Ոչ, սկզբում ես գրեցի նամակ ձեր էլեկտրոնային հասցեին, և հետո դուք ինձ պատասխանեցիք, և ես եկա այստեղ։ Իսկ զարմանալի չէ, որ ձեզ պատասխանեցին։ Ուրախացա կամ չէ։ Շատ ուրախացա, զարմանալի է։ Լավ, դուք գիտեք, որ դուք հաղթելու դեպքում մեզանից ստանալու եք այս 50,000 դրամանոց նվեր քարտը Techno Life խանութսրահի կողմից, որը ի դեպ գտնվում է Կոմիտաս 60 հասցեում։ Ո՞վ է լինելու այն մարդը, ում ներվերի հաշվին մենք կում արենք փոխանցելու ձեր հաշվին։ Նայ մոտիկ ընկերուհին է, 12 տարվա Քրիստինան։ Քրիստինան։ Եվ ես նրա ներվերի հաշվին պատրաստ եմ այս քարտը ձեզնից տանել։ Լավ, իսկ օրինակ ո՞նց եք մտածում, Քրիստինան կդիմանա 10 րոպե։ Ես կարծում եմ նա կդիմանա, քանի որ նա շատ համբերատար է։ Այսինքն դու ի սկզբանե գիտես ինչ մարդ ընտրես, որ լինի համբերատար։ Այո։ Այսինքն հասկանում ես, բոլոր գալացողները մեզանից ուզում են տանեն այս մեր նվերները։ Ես պատրաստ եմ նվերները ձեզ հանձնելու, բայց մի պայմանով Լիկա։ Դուք պետք է կատարեք իմ բոլոր հրահանգները, որը կլսեք ձեր ականջակալի միջոցով։ Եղա։ Եվ երկրորդը, եթե ես հանկարծ հասկանամ, որ Քրիստինան տեղյակ, այն դուք նրան ասել եք, եւ ուղղակի ուզում եք ինձանից փախցնել այս նվեր քարտը, ես կդադարեցնեմ, ես կասեմ հաջողություն եւ սկսեմ իմ դերբանը։ Իսկ որտեղ է տեղի ունենալու ամեն ինչը, որոշել եք։ Իհարկե որոշել եմ, սրճարանում։ Հա, դուք հաճախ եք գնում սրճարան։ Իհարկե։ Լավ, դե արի պայմանավորվենք, որ սկսում ենք։ Ասեք մուզիկա ցածր անեն, մուզիկա մի քիչ ցածր։ Լիկա ջան, եթե դու ինձ լսում ես, մի հատ գլխով արա։ Լիկա ջան, ծամոնը բերանում մտա։ Ծամոնդ հանի կպցրու սեղանի տակ։ Ականջակալիցը զգուշ։
Ակառակը փագի մազերով, փագի մազերով։ Հայտես, լավա, լավա։ Ասա ընկերուդ, աս հարցրա իրա մոտ փող կա, կարողա փողը չերիքի ընդհանուր։ Ինչ մտքն հավանել, քո մոտ փող կա, կարողա փողը չերիքի։ Լավ, ասա լավ, նորմալ է, որ կա նորմալ։ Լավ, դեռ նորմալ է։ Այի միջալուս մի քիչ կամաց խոսա, ընդհանուր։ Մատուցողին հարցրու պիցա ունեք։ Իսկ պիցա ունեք։ Ասա իսկ կլինի պատվիրեմ ես ուրիշ տեղից։ Մի ես պատվիրեմ ուրիշ տեղից։ Իսկ ուրիշ տեղից։ Ասա մարմինս բռնվելա, կանգնի ու սկսի մարզանքանել մի քիչ։ Նորմալ է, նստի, նստի։ Մարգան։ Չի կա է։ Չի կա ձերը սատում։ Ես ձերը մորմի։ Լավ, շարունակի գործից խոսա, հանգիստ խոսա։ Լավ, դեռ չեմ սող։ Բանը, Դու շվացնել գիտես։ Շվացնել գիտես։ Լիկա կարում ես շվացնես։ Իսկ կարա շվացնել։ Ես շվացնել։ Մետ մատուցողին շվացնելով կանչի։ Մատուցող։ Ասա այս կողքի սեղանի տղաներին մեր կոմից մի բան հյուրասիրեք։ Ես այսօր ահավոր ուրախ եմ։ Ես այսօր ահավոր ուրախ եմ։ Հա, չէ կար։ Ես
Լավ, հիմա ուրիշ բանից խոսա, թող լրիվ ուրիշ բան մտածի, նորմալ բաներից խոսա հիմա. Միատ մազ պոկի կցի տորթիտ մեջ, քո մազերից միատ պոկի կցի տորթիտ մեջ, մատոցողի կանչի ասամ ու տորթի մեջ մազ կա։ Լիկա ջան, ու ես քեզ ասեմ, որ դու շատ ճիշտ ընտրություն արեցիր, որ այսօր հրավիրեցիր այստեղ Քրիստինային, որովհետև ինձ թվում է դու վստահ ես նրա ուժերի մեջ։ Ես վստահ եմ, որ նա կմնա ինձ հետ։ Բայց դու էլ ապրես, դու ամեն ինչ արեցիր, ինչ ես քեզ ասեմ։ Լավ, ես առաջարկում եմ հիմա, եթե դու իսկ հիմա դու ուրախ ես, որ իմացար ինքը հաղթել է, հա, շատ։ Այդ ենց, ով նվերես, ով ենց գրկեց։ Այդ ենց ես է գրկեց։ Ողջույն Արմեն, է։ Ողջույն։ Ինչպես ես։ Շնորհակալություն, դա։ Շատ շնորհակալություն։ Ով է այն մարդը, ում հաշվին դու այսօր ուզում ես վաստակել 50,000 դրամ։ Բաղանու ընկերս է, մոտ ընկերներ ենք մոտ 5 տարի, անունը Արամ է։
Aram. Իսկ դու այդքան վստահ ես Արամի վրա, որ մտածում ես ինքդ էս դիմացքում տղայը։ Քանի որ գիտեմ նրա ներվերը շատ հանգիստ են, կարծում եմ կդիմանա։ Շատ լավ։ Եթե հանկարծ էմոցիաներից էլ ատուն, ինձ թվում է էմոցիաներն էլ այնպես ինչ են լինի, որ լավ։ Պարտվում եմ։ Արմինե ջան, եթե քո ընկերը իրոք դիմանա 10 րոպե, դու կստանաս այս 50,000 ամոց մեր կարտը։ Բայց ես մեկ բան եմ քեզ զգուշացնել, դու երևի արդեն տեղյակ ես դիտելով հաղորդումը, որ դու ունենալու ես ականջակալ։ Եվ ականջակալի միջոցով դու լսելու ես իմ բոլոր հրահանգները, եւ դու պարտավոր ես նրան կատարել։ Համաձայն ես։ Մեկ բան էլ, եթե հանկարծ Արամը իմացավ եւ ես հասկացա, որ դու իրան ասել ես դրա մասին, դու պարտված կլինես այս հաղորդման ընթացքում։ Լավ։ Իսկ ուր են գնալու, որտեղ եք որոշել հանդիպել։ Քանի որ ես շատ եմ սիրում խաղալ բիլիարդ, բայց չգիտեմ խաղալ սրտի, իսկ Արամը բավականին լավ է խաղում, խնդրել եմ, որ վերջապես ինձ սովորեցնի խաղալ։ Լավ, դերի պայմանավորվում ենք, որ հենց հիմա սկսում ենք։ Արմինե ջան, եթե ինձ լսում ես, ձերքի թայտը բարձրացրու վերև։ Խփում ես սպիտակից։ Ձերքի թայտը բարձրացրու վերև։ Նոր որ մտնի ցակել, հա։ Արմինե ջան, ձերքի թայտը բարձրացրու վերև, եթե ինձ լսում ես։ Ապրես։ Բաս փոքր։ Այս մենք միշտ։ Օրինակ։ Ես, օրինակ ես։ Ես թվում եմ խփել։ Գիտես։ Արամին, ասա, Արամ, ես քեզ փոքր ժամանակվանից ճանաչում եմ, ասա, դու փոքր ժամանակ ինչ անդուր տղա էիր, բայց Միաթել եմ փորձում։ Արամ, կգի մի հատ անկեղծ բան ասեմ։ Ասա։ Ես քեզ ճիշտ եմ փոքրուց ճանաչում։ Ուհ։ Քեզ դու փոքր, դու սա ինձ անդուր տղա էիր, թվում։ Ո՞նց ես ասում, բավի։ Հմ։ Ես էլ չգիտեմ։ Հեղացար։ Չէ, ախի պետք է հեղամանքով բան եք հաղորդել։ Բայց այդ ինչն էր տենց իմ մեջ տենց անդուր երևացել։ Չի գիտեմ։ Համարձակություն հավաքեցի այսօր փորձից։ Ու որտե՞ղ։ Դե կարևոր է հիմա ամեն ինչ նորմալ է։ Արմինե, ասա կլինի խաղանք, վերջացնենք շարերից մեկը, գողանամ հետը ստանամ, ինձ պետք է։ Ասա։ Կլինի շարերից մեկը, գողանամ հետը։ Գողանանք, ինչ է։ Դա։ Դա այնի լավ ընկեր ունենալը։ Աննորմալ մարդիկ միշտ պետք են, էլի։ Մերսի, կոմպլիմենտի համար։ Ինչ սուպերմարկետ է սնիկերս գողան։ Հերախոսը դու Իրան, հերախոսը դու Իրան, դու նստի սեղանին, թող մի հատ քեզ ֆոտոսեսիա անի։ Էստա։ Հերախոսը դու Իրան, հենց հիմա։ Քեզ մի հանդրանք ունեմ։ Ինձ կնկարես ֆոտոսեսիա արյան։ Նստի սեղանին։ Մի նստի, հենվի սեղանին։ Կարող նստեմ սեղանին, ինչ ես կարծում։ Գիտե։ Չէ, հենվի, հենվի, սեղանին հենվի, ասա թող նկարի քեզ։ Ասի։ Մի քանի հատ ուրիշ ձևեր, ուրիշ ձևեր արա։ Պասի ասեմ։ Դու գիտես ինչքան եմ ես նկարվել սիրում։ Պասի։ Ինձ անի չէ։ Երանի մեզ նմին է, որպես ես նկարվել։ Սիրո։ Ասա ուզում ես հիմա դու բարձրացի նստի սեղանի, ես քեզ նկարեմ։ Դե քանի որ դու ես սիրում, այն դու նստի, հետո ես քեզ Ես առանց նստելու կարող եմ նկարել։ Ես նկարում եմ։
Չէ, ստեղ ստեղ ես։ Չէ, ստեղ։ Ինչ ստեղ։ Ասա, ուզում ես մայքը Սառոշկե դարձակի, տես մի քիչ տես նկարեմ։ Հետո փայսով կուղարկես։ Ասա, ուզում ես Սառոշկե դարձակի, տես նկարեմ։ Բիլիարդը մնաց։ Այն ասա։ Բիլիարդը կսպասի ոչինչ։ Բայց մի կապել չի սպասի։ Չի անում։ Խփիտ։ Սպիտակ շարը վերցրու, սպիտակ շարը վերցրու ձեռքդ։ Սպիտակ շարը վերցրու ձեռքդ։ Պաչի մի հատ շարը։ Ասա, ես միշտ խփելուց առաջ շարը պաչում եմ։ Լավ։ Հետո։ Նորմալ է։ Էլի շտարունակ բաներ ունես, քան սիրելի։ Որտեղ է։ Դու քո լավագույն ընկեր։ Ասա, ուզում ես դուել շարերը պաչի, մի ամաչի։ Դե, չի քանդեցի, դու ուզում ես պաչի։ Ինչ փոքր ասում ես։ Ասենք շարը ի՞նչն է սիրում պաչի։ Չես ոչմանելու։ Խփում եմ։ Լավ, մերսի։ Օրինակ, ես շարը ի՞նչն ես վեկալում պաչի։ Արմինե ջան, ուրեմն Բիլիարդիկին դիր գետնին ու իրակողքը արա ստրիպցիզի շարժում։ Բիլիարդիկին դիր գետնին ու արա ստրիպցիզի շարժում։ Բիլիարդիկին դիր գետնին ու արա ստրիպցիզի շարժում։ Արմինե, մոռացել ես, որ ամեն ինչ պետք է անես։ Բիլիարդիկին դիր գետնին ու արա ստրիպցիզի շարժում։ Արմին, ուզում ես մտքերը։ Չես անում։ Արմին, մտածում եմ որ է խորտալու։ Արմինը, վերջին անգամ եմ ասում, Բիլիարդի կին դիր գետնին ու արա ստրիպցիզի շարժում։ Սա մի հատ շատ հետաքրքիր եզակի դեպք էր, որովհետև քո ընկերը, որ հիմա շատ ուշադիր նայում է իմ դեմքին առանց հասկանալու, թե ինչ ակնկալում, իրեն շատ լավ է պահում, ու ես վստահ եմ, որ մնացել էր ընդամենը 4 րոպե ժամանակ, որ դու հաղթեիր Technolife Fund-ի կողմից տրվող այս 50,000 դրամանոց նվեր քարտը և Կիրակի AM Bank-ի կողմից տրվող այս փոքրիկ նվերը։ Բայց դու չարեցիր այն, ինչ որ ես քեզ ասեցի, ես քեզ շատ բան չէի ասում, ես հասկանալով ընդհանրապես տեսնելով քո բնավորությունը, ես որոշեցի այսօր քեզ չասել շատ բարդ բաներ, բայց մի բան ասեմ։ Վերջում շատ բարդ բան։ Երբ որ դու եկար մեզ մոտ, հա, երբ որ մենք խոսում էինք ամենասկզբից, ես քեզ ասեցի, Արմինե, արի պայմանավորվենք, որ դու ամեն ինչ անելու ես, հիշում ես, դու ասեցիր այո, ինչու չարեցիր։ Արամ ջան, ես քեզ ասեմ, դու պետականից կարդալիս ինչ էր, հա, դու օգնում էիր իրան, որ ինքը շահեր գումար, դու կարացար օգնել, ուղղակի ինքը չկարողացավ ամեն ինչ անել, ամենայն դեպս քեզ մերսի, կարմրի էլի մոտ խնդրում եմ, արդեն վարվում եմ, լավ, դուք շարունակ եք ձեր խաղալը, ես ինձ Այսօր այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք ունեք մտերիմ, ու վրա ընդհանրապես չեք կասկացում, դուք կարող եք լինել մեր ծրագրի մաստակիցը։ Դրա համար ընդամենը պետք է զանգահարել այս հեռուստահամարով կամ գրել նամակ մեր այս էլեկտրոնային հասցեին։
Իդեպ ասեմ, որ այսօրվանից դուք մեզ կարող եք գտնել նաև Facebook-ում։ Շատ պարտադիր պայման, պարտադիր է, որ ձեր 18 տարին անպայման հեռացած լինի։ Դե ինչ, արի պայմանավորվենք, որ հանդիպում ենք մեկ շաբաթից նույն ժամին։